Պատվարժան դատարան, արգելին ենք կան, ես խնդրում եմ հայտարարել եք բարեյովի խոսքը։ Արգելի ներկաներ, նախ եւ առաջ ելի արինակիցներ, շնորհակալ եմ, որ ժամանակ եք գտել եւ Հայաստանի ու Արցախի համար այս ծանր օրերին, այնուհանդերձ մի դարդի իմ խնդրի ցավի ընդգրկածներ եք դրված եք։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլոր երաշխավորներին, Հայաստանի դեսպոտից, արտերկրից եւ ներսից, հոգեբոր եւ աշխարհի թևերի ներկայացնեին, տիկնանց եւ տղամարդկանց, իմ քաղաքական համակիրներին եւ ոչ այնքան շատ պարտավորեցնող թիմեր հավաքվել այն մարդկանց, որոնք իրար չեն ճանաչում, բայց բոլորին են ճանաչում ու պարզվեց բոլորը միակրացել։ Բոլորը բացի պարոն դատավորից, ոնց որ, որը թվում է, որ ես չեմ կարող տարբերակել քաղաքական խոսքը կամ չեմ կարող կառուցել խոսքս այնպես, որ ասելիքս տեղ հասնի առանց դատական գործընթացների իրավական նորմատիվ սահմանները հատելու, բայց միաժամանակ օգտվելով իմ երաշխավորված խոսքի իրավունքը։ Ես քաղաքական եմ համարում, կներեք բան դատավոր, հարգարժան դատավոր, ես քաղաքական եմ համարում, միջև իմ ելույթը ձեր առանց ռեպլիկա, ես դա համարում եմ ավելի շատ իմ անձի գոյության հետ կապված գնահատական, քանի որ հնչել է միջև իմ ասելիքը։ Ես ֆիզիկական իմ ներկայությամբ քաղաքական եմ, ես քաղաքական եմ, այդպես է ստացվել իմ ճակատագիրը, չլինեմ ընդհանրապես, ես քաղաքական եմ, քաղաքական գործիչ եմ, քաղաքական կենդանի եմ ըստ Արիստոտելի, քաղաքական բանտարկյալ եմ ըստ եվրոպական եւ ոչ միայն քաղաքական գնահատականների։ Ես խնդրում եմ ապահովել իմ տարական, այդ թվում մարդու իրավունքը եվրոպական կոնվենցիայով ամրագրված իմ տարական իրավունքները եւ կիրառել առնվազն այս փուճուր տեղը, այսպես կոչված անմեղության կանխավարտած։ ես հենց բան չասեցի, դուք ինչ-որ բաներ եք փորձում ինձ սահմանափակել, ինչ գիտեք ես ինչ եմ ասել։ Պարոն Աշոտյան, ես չեմ ավելի լավ, մի րոպե, շատ ավելի լավ, որ դուք տարբերակում եք ձեր կողմից միջառած հերավոցում եմ խնդրում շուշից խմելու բաժակ չկա։ Արգելի ներկաներ, եթե ուշադրեք, դատան իր խոսքը պատճառաբանեց, թե ինչով էր պայմանավորված ի սկզբանե նման պարզաբանում։ Դուք դա ինձանից եք լսել, պատվարժան դատավոր։ Չեք լրիվ իմ կալանքի թեման ա, ուրիշները խոսում են իմ մասին, ես նստում եմ, հաստաբանս բան ասես, դուք ես դիտողություն եք անում, ձեզ դիտողություն, ձեզ որը մեկը դիտողություն չի արել, պարզապես հաշվի առնելով ձեր պաշտպան Աթանասյանի հայտարարությունները, դատանը ընդամենը նշում է, որ այստեղ քաղաքական հայտարարություններ անելու տեղ չի, ընդամենը այնքան։ Ես էլ ձեզ ասում եմ, որ ես իմ գոյությամբ քաղաքական եմ, ես իմ նշանը քաղաքական ա, իմ սրտի մեջ դա քաղաքական ա, իսկ իրականում դա քաղաքական չի, դա մարդկային ա, հայկական ա ու ազգային ա։ Ես խնդրում եմ, դադարենք ես քննարկումը, ես ասելիք ունեմ, եթե իմ ասելիքի հետ կապված ումենակը ձեզ փաստարկված որպես դատավոր հիմնավոր, այսպես ասած, նկատառում եք, որ ես ինչ-որ բան եմ անցել իմ խոսքի ազատության մեջ, խնդրեմ, իսկ հիմա կարծում եմ, որ այս քննարկումը դից պետք է քաշել եւ արձանագրել, որ անգամ միջև իմ բերանը բացելը արդեն պրոբլեմ կա իմ անձի հետ կապված ոմանց մոտ, եւ ձա լավագույն հիմնավորումն է իմ փաստի, թե քեն ես միջև հիմա նստած։ Դա ձեր սուբյեկտիվ։ Ես ով եմ խոսում, ես սուբյեկտ, Աստվածաշունչ չեմ ցիտում, որ այո, սուբյեկտիվ, ով եք խոսում։